Gorod Bahra Mianum Martik Shanumen Manasel and Mian Menak and Henry Ramson. Antonik Nerov Paron Sarukiana Elarten Zumabosh Masnaxela Imashuni Resultachka et Poxaxela in Resultachka. Marukian Lender is Octavuma, Vonsos, Kanhatesele, Kamas, Kamas, Katsermenka, Ganani Rams, Tanero. Marali Arumo Erek, Mesh, Hayuhi, Borazat Vela, Erek Kosatsi, Shaturahenk, Bolorn and Urah, Bolor Matatsumen, Iramasi, Bor Shat Banera, Tesse, Shat Banera, Ansel, Vice Park, Aso, Arok Chasilate. What can be by your Chemaskan, Georgia? And this Kakanetsi Mama says Banera, Hayastan, Bolinuma. Հաճախալինում ես բանը, որ ես զարմանում եմ, ասենք այդ մարդը գերությունից նոր է վերադարձել, նոր մի քանի ժամեր իջել էր Բեյրութ, ու ես ինչքան նայում եմ նորությունները, այդ մարդը մի 10 հատ ինտերվյու տվեց, այդ լրատվականները գնացին ընդեր, ասաց է սկզբուս դաշնակները գնացին իրանց ռեկլամանին, ասեն մենք ենք իրան հետ բերել, հետո ինչ լրատվական կա այդ մարդու մոտ նստած է, չեմ հասկանում, այդ մարդը Vacationից է տունեք է, թե գերությունից, այն մարդ հանգիստ թողեք այդ մարդուն։ Ես հասկանում եմ, որ այդ մարդուն ասենք հիմա այն վիճակում է, ինչ ասես կանի, կասայգել է, նստի խոսա, կնստի խոսա, բայց դուք չեք հասկանում, որ այդ մարդը ամիսներ գերության մեջ, ենի արդեն 100 անգամ մեռ է սաղացել է, մտքով գնաց է 100 րոպե մեկ, այդ միկրոֆոնը դեմ եք տալի, հարցեր եք տալի, լավ հասկացան, չի կարա էդ մի քանի շաբաթ հետո լինի։ Հետո նայում եմ, այդ մարդը ասում ես ֆիզիկապես լավ եմ, բայց հոգեբանի կարիք ունեմ, հենց ինքը ասում է, դա ձեզ չի հուշում, որ այդ մարդը մի քիչ հանգիստ թողեք։ Խնդրում եմ նորություններ, ազատություն, պրո ղեկավարություն, հակա, կապ չունի, այդ մարալին մի քանի օրով հանգիստ թողեք, Ջորջան, ես այդ կնոջը չեմ ճանաչում, բայց գիտեմ, չէ գերի է եղել, գերությունից վերադարձել է, շատ վատ վիճակում է, դրել եք ընդեն ինտերվյու տալ, այն իսկի չի էլ իմանում ինչ է ասում, ասենք, կարող է բաներ ասի, որ ճիշտ են չլինի, թողեք մի հատ այդ մարդը դզվի, նոր կպատմի ինչ է, ոնց է, նոր կիմանանք ինչ վիճակ է, այնտեղ, չնայած մեր իմանալը այդքան կարևոր չի, կարևոր իր առողջությունն է, իր ընտանիքը, մարդը, հայ մարդը, եկի հետը հասե, եկի լա իր ընտանիքի, փառք ասում, այդտենց, Ժորժան, Հայաստանում Երեք հայտնի եղավ, որ մարդկանց հարցում է եղել ինտերնացիոնալ ինչ-որ կառույցի կողմից, հայկական մասնաճյուղի կողմից, թե որ ընտրություններ լինի, ում կընտրեք։ Այդտեղ զարմանալու բան չեղավ, ոչ մի բան, 33% ասել է կընտրենք ներկայիս ղեկավարությանը, Ժորժան կներեք են, չայիս բաժակը մոտս չի ջուր եմ խմում, մի չել մեծ բանով եմ խմում, ուրեմը 33% ասել է մենք կտրենք ներկայիս ղեկավարությանը, որը սպասելի էր, 3% բարգավաճ Հայաստանին, որը նորից սպասելի էր, ասեցի չէ, նրա ձեները ասենք ստաբիլի նման, այդում է իր տարածքում, մարդիկ ընտրում են նրան, 2%-ն ընտրելու է Քոչարյանին, դե ասենք ենի ավելի հին-հինա, երբ իմ արդիկ կան մորացել են ինչեր արել, իսկ բանը դաշնակները, ՀՀԿ-ն են հների այդ վերջի հները, դրանց մի-մի տոկոս, ու մի 40% ժողովրդի ասելա մենք ձեն չենք տալու, մենք չենք հարնվել ընտրությունների բանին, դե մի չեն հավատում, կամ չեն ուզում ասեն, պրոբլեմ կլինի, բան մարդիկ չեն մասնակցում, լավ այդ չմասնակցածները մի կողմ, 33% ասմավ ղեկավարությանը հիմիկվա, 3% բարգավաճ, 2% Քոչարյան, մի տոկոս ենցրենց, իրար վրա քարը տրակտի մի 7% չեն հավակում այդ ընդիմությունը, այսինքն նորից ապացույց, որ ասում են, բա մենք ժողովուրդ չենք, մենք ոչ, դուք ժողովուրդ չենք, դու մի փոքրիկ մասն եք, որ խանգարում եք, որ երկիրը զարգանա, առաջընթաց լինի, ու ժողովուրդը նորից ասեց, որ էդ իտենց է։
Մենք էլ հասկանում ենք, ասենք այնպես չի, որ դրանք հիմա միանալու են մի հատ կուսակցությունով են ներկայացում, այդ հայրենիքի փրկությունը, որ ասում են, հոնտրություններին հայրենիքի փրկություն բանով չեն ներկայանալու, ամեն մեկը էլի մի-մի տոկոսով բանով գալու են, ոչ մի ձենը չհավաքեն։ Էդ էլ էտենց, ու ասել եմ, Ծառուկյանը ժամանակը հեսա եկել է, արդեն կթեքվիս դեպի ղեկավարություն, որովհետև նա հասկանում է այդքանը, լուսավոր այդ Հայաստանն էլ այդ բանը, Էդմոնդն էլ դա էլ ասենք, այդ Արանքով Բարգավաճի հետ կգնա, ընդ էլ տակը բան չի մնա։ Մի խոսքով ընտրություններն են որոնելի ավելի ահռելի ձևով վատ ենների համար։ Էդ էլ էտենց։ Ու այդ բանը արդեն ընկնում է, էլի, թափում է իր արից, 17 պլյուս էլ չկա, ես արդեն 17 պլյուս ենք ասում, բայց ընդե 5-6 պլյուս էլ չկա արդեն, հետ էլ ատենց։ Ժորժյան, բերեք մի հատ սենց բան ասեմ, գերիների առումով, նրանք որ չգիտեն, ես իմ Հոլանդիայի ծանոթների, ընկերների հետ մենք խումբ ենք կազմել, ու փորձել ենք տարբեր ձևերով գերիներին աջակցենք, օգնենք, թեկուզ մի քանի հատ գերի անունով, ազգանունով, եւ ասեմ ավելի, փորձել ենք նույնիսկ կապ ստեղծենք ազերբայջանական կառույցների հետ Եվրոպայում, որոնք ավելի մարդասիրական են, որ փորձենք գոնե այդ գերիների անունները իմանանք, ոնց են, լավ են, ծնողների հետ կամ ասենք ընտանիքների հետ կապի մեջ բերենք։ Շատ դժվար է եղել, որոշ բաներ ստացվել է, որոշ բաներ չի ստացվել, հիմա սենց բաշ չեմ կարող ասեմ, բայց սենց մի հատ բան ասեմ, Ժորժյան, տեսեք, մենք մեր ղեկավարությունը ասում ենք բերեք գերիներին, ասենք ամենց մենք Ադրբեջանին ասում ենք այդ գերիներին տվեք, բայց մի բան, որ մենք չենք պահանջում, ես չեմ տեսնում դա, ես չեմ տեսնում, որ գնանք պահանջենք, որ Պուտին պապիկը մեր գերիներին մեզ տա։ Ինչ եմ ասում պահանջել, դե իհարկե է, մենք խնդրում էլ ենք, խնդրել էլ ենք, էնա Մարալի հետ գալնել, էլի Ռուսաստանից կազմակերպեց, շատ լավա շնորհակալ ենք, բայց Ժորժյան, այսօր ես տեսա, որ հայ մայրերը, որ կասկածում են, որ անց երեխաները գերի են կամ գերիների ծնողները, այսօր առաջի անգամ դիմում են Ռուսաստանին։ Ես ուղղակի դա իմ համար միշտ հարցական է եղել, մենք ինչի Ռուսաստանին չենք դիմում, դա այն ժամանակ էր մեր իմ համար հարցական եղել, նույնիսկ երբ Փաշինյանը գնաց Ռուսաստան, որ այն 20 քանի հոգին, որ ասում են Փաշինյան դա ավաճան կամ ցուցակ էին գրել բան այն արել, բայց ոչ մեկ չեր ասում, պարոն Պուտին, կոնտրակտ եք, չեք կապել, դու էլ ստորագրել ես, դու ես կանչի ասես ստորագրել ես, ստորագրեք, բա մի հատ ուշադիր եղի, որ այդ կետերը, այդ 9-րդ կետը գոնե անեն, 10-րդ կետի մասին եք խոսում, ասենք այդ անցումը Սյունիքով բանով, բայց այդ մասով մինչ օրս ոչ մեկ մեծ մասշտաբով չի կանգնի ասել, պարոն Պուտին, Վլադիմիր Պուտին, Վլադիմիրովիչ, չգիտեմ ինչ շնորհքին ձևով իհարկե, ասել եմ, չէ՞ Ժորժյան, ռուսերը մեր ախպերներն են, մեր ընկերներն են, ինչպես ֆրանսիացիք, ամերիկացիք, մոզամբիկցիք, հարգանքով պետք է վերաբերվել, բան չունեմ ասելու, բայց մի օր չեղավ մեկ, մի հատ գնանք, ասենք հարկա, որ ոչ թե մենակ խնդրենք, այլ ասենք պարոն Պուտին, ստորագրել եք 3 հոգով, ոչ միայն Հայաստանն ու Ադրբեջանը, ու այդ ստորագրման երաշխիքը այդ պաշտպանության հետ, դուք եք, բա մեր գերիները ինչ եղան, մենք պահանջատու չենք, այդ հարցով չեմ հասկանում, այն մարդիկ, որ քլնգում են, ասում են, ասենք Փաշինյանը ինչի՞ չհելավ Ալիևին քֆուր տա կամ ինչ անի, լավ ասենք հելավ քֆուր տա կամ հելավ ասեց գերիներին չեն տալի, վատ մարդիկ են, ասենք մի հատ մեծ քֆուր, լավ այդ գերիները հետ կգան, կամ ասենք սենց ասեմ, տեսեք Մարալը ընդեղ բան էր, չէ, գերի էր, մեր մոտ Հոլանդում դաշնակները գնացին Ադրբեջանի դեսպանատուն, ասին Ալիև տերորիստ, քֆուր տվին Ալիևին, բանարին հազար մի բան, դրանով օգուտ տվեցին Մարալին, դրանով են Մարալին հետ բերել, թե կարող է դրա պատճառով Մարալին մի հատ վատման արած ելել ընդեղ, հասկացանք, Ադրբեջանը չի աշխատում մեր հետ, հասկանում եք, այն բեղերով այդ անասուն ընդեղ նստած, ինի ասենք ուրիշ իրա ձևով, իրա օլիգարխ ձևով, իրա երկիրը առաջ է տանում, գերիները չի ուզում, չի տալի, ասում է տերորիստն, ասեցի հասկացանք, ինի անասուն է, մարդկայինով եմ ասում, ոչ թե բանով, այնի մարդկայինով, մարդկային մարդ չի, մարդկայինը լեր իրա ժողովրդի դեմը տես չեր անի, իրա երկիրը չեր թալանի, հասկանում եք,
դուք որ մի հատ լավ մտածեք, մենք ունեցել ենք Սերժ Ռոբիկ, իրանք ունեն Ալիև, իրանք այն Ադրբեջանի աղքատ խավը, կամ ասենք այն խեշ խավը, դրանց էլ են թալանը, չէ՞։ Դա իր երեխեքի համար կղզի մղզի առեսի, որտեղ Ադրբեջանում 30 տարվա այդ Շուշիից բանես փախասները միջև օրս տուն չունեն։ Ադրբեջանցի են, բայց մարդկայինով որ նայում ես, դրանք էլ են, չէ՞ մարդ։ Ասենք այդ Ալիևը, որ իր ժողովրդին, իր խեղճը, իր ազգին չի նայում, գնացել ենք, ասել ենք, ասում ենք գերիտուր ու սպասում ենք, այդ դեպիլը մեզ գերիտա, էնի չի տա, բայց դե ավելի գլխավոր մարդ կա, դա Պուտին պապիկն է, ու ինչ եմ ասում Պուտին պապիկ, նրանք, որ Քեմալ Լենին պայմանագրից տեղյակ են, որը պետի վավերագրվի շուտով, 100 տարին անցնում է, նրանք շատ լավ կհասկանան ես ինչ եմ ասում։ Մենք պահանջատու պիտի լինենք մեր մեծ եղբայրից, ռուսից, այսինքն Պուտին պապից։ Ու այսօրվանից ձեզ խնդրում եմ, հորդորում եմ, կազմակերպեք խնդրանքի պահանջի ցույցեր ռուսական մարմինների մոտ։ Ռուսաստանի հայեր, խնդրում եմ դիմեք Պուտինին, ոնց եք ցույց կազմակերպում, ասենք, որ ոնց եք կազմակերպում, որ են ծիրանը չէին ծախում, ոնց գնացիք, բերեցիք, լավ արեցիք, մի հատ էլ ցենց արեք, որ Պուտին պապին ու բոլոր աշխարհն էլ, որ հասկանա Պուտին պապին ա պետ բանի, այդ գրացի, ստորագրացի գլխավոր հերոսը։ Այդ Լավրովյան պլանները միջև օրս մի հատ ուշադիր նայեք, նրանք որ չգիտեն դա ինչ ա, մի հատ ուշադիր նայեք, միջև օրս սիրուն ձևը ոնց գրած ա, տենց արվում ա, հակալնգում ենք, ասում ենք էսի արեց, էնի արեց, ընդդիմությունը ներսում ա, ասենք իրա խաղը տալի, իրա շահի համար, բայց ընդդիմությունը մեղավոր չի, որ Ալիևը չի տալի մեծ մասշտաբով, ճիշտ էնի խանգարում ա ստաբիլությունը, բայց ընդհանուր այդ գլխավոր գերոյ, այդ գլխավոր հերոսը, էս ծրագրի, Պուտին պապիկն ա, մեր մեծ աղբերը, մեր սիրելի հարգելի Վլադիմիրովիչը, թե ոնց անունը, Վլադիմիր Պուտինովիչը, ինչ Վլադիմիր Պուտին, կազմակերպեք, կազմակերպեք, Հայաստանում կա ռուսական դեսպանատում, կազմակերպեք շատ սիրալիր, գնացեք մեծ մասշտաբով, մեծ մարդկանց խմբով այնտեղ, կանգնեք եւ պահանջեք գերիների վերադարձը, ասեք, որ պապ Պուտին պապի, բա ասում է իր հետ են գալու, դու ընդեղ չես էլ է ստորագրելուց, ներկա էին, ինքն էլ ա ստորագրել, բա ինչի չի կատարվում, բոլորը բոլորի դիմաց, ասել են, բայց ոնց եղա, բա տենց որ էլի կեսից այն մնացածին էլ, եթե ուզեինք, ասեին նրանք էլ ասենք տերորիստ չեն, բայց նրանք էլ ասենք մահացել են, օրինակ, ասեմ, ու տեղում չէին տա, բայց դուք ընդեղ ստորագրել եք պարոն Պուտին, որ ասենք այդ կետերը արվի, չէ, հիմա բոլոր կետերով ասում եք արեք, Լավրովյան պլան, բայց կետը ինչ եղավ, այս գերիների հարցը պետք է լուծվի, բայց այս գերիների հարցն է Ժորժան, բալանիկը Պուտին պապիկի ձեռքն է, հասկանում եք, մեր լավ աղբոր, մեր մեծ աղբոր ձեռքն է, մենք չպետք է գնանք ասենք ես իմ որտեղ Հայաստանի ինչ-որ մինիստրության կամ մինիստրից ասենք գերիներին բեր, էնի իրան ճղի էլ, մենք պետք է հասկանանք, ճղի էլ չի կարա բերի, ասեմ ավելին, Արցախում ցանկացած բան որ կատարվում ա, դուք հիմա ինչ կարծում եք ռուսը, եթե դա չէ ցանկանա ինչ-որ բան ընդեղ կարող է կատարվի, ռուսը եթե չցանկանա, օրինակ եմ ասում, չցանկանա որ ադրբեջանցի գային մտնեին Շուշի, դու կարծում եք Ադրբեջանը այդքան կար որ դա աներ, կամ Թուրքիան, կամ թեկուզ Ամերիկան, որ կամ մտնի ռուսի տիրույթում, ընդեղ որ ռուսն ա, հլը միջև Կավկասում մի հատ տեղ ա մնացել, Կովկասում, Հայաստան, Արցախ, այնրանք էլ գատեղ մտնեն, մի հատ էլ բան անեն, հա, ռուսի դիմաց բան անեն, ուրեմն մենք պիտի հասկանանք, Ժորժան, որ Պուտին պապիկը, ու ինչ եմ ասում Պուտին պապիկ, որովհետև Ռուսաստանում, եթե ասենք ռուս կառավարիչ, մի մարդ կա, ոնց որ Հայաստանում մի մարդ կա, Ռուսաստանում էլ նույնն ա, Պուտին պապիկն ա որոշում ներկայացնում, ու նրա որոշման մեջ չկա, որ գերիները կան, դուք պատկերացնում եք, եթե Պուտինը ուզենա, կամ օրինական հայտարարի, որ Ադրբեջանը մինչև վերջի գերին պիտի ասենք մի շաբաթվա մեջ հետ տա, պատկերացնում եք ինչ պիտի լինի, Ադրբեջանը կասի չէ, բայց եթե տենց բան կա, ինչի չի անում պարոն Պուտինը, եթե տենց բան կա, մենք ինչի չենք գնում պահանջենք պարոն Պուտինից,
Շնորհքին ձևով, Ժորժ ջան, ես չեմ ասում գնա քվուր տակ ինչ անեք։ Ռուսը մեր եղբայրն է։ Մեր շատ բարելից, բարելի, ոնց են ասում, մեր մեծ սրտացավ եղբայրն է։ Բայց ինչպես Ամերիկան, Ֆրանսիան, Մոզամբիկը, Մալդիվները, ու ինչ ասեմ, Տաջիկստանը, ես ինձ որտեղ նրանք էլ են մեր եղբայրները։ Հարցը դրանում չի։ Բայց ով է մեր իսկական եղբայրը, նայա, որ մեզ ավելի շատ կօգնի։ Ու ես հավատում եմ, որ ռուսը կօգնի, ուղղակի երբ իրանք տեղյակ չեն, որ մենք ուզում ենք, որ ինքը օգնի։ Բերեք անենք, բերեք կազմակերպենք, գնանք ռուսական դեսպանատան մոտ, տորթով, ոչ թե ասենք բանով, վատ, գնանք հյուրասիրենք իրանց, խնդրենք, որ խնդրում ենք գերիներին վերադարձրեք։ Ալիևին մի խնդրեք, Ալիևը այդ կլյուշնիկն է, ինքը պահում է, բերողը ռուսն է, հասկանում եք։ Մեզ ռուսնա կանչել ասել արեք ստորագրենք։ Մեզ տարիներ ռուսնա զանգում էին, կներեք Ժորժ ջան։ Բերեք ոչ թե թշնամությամբ լցվեք ռուսի դիմաց, այլ հասկանալով, թե իրանց պոզիցիան որն է, եւ պահանջատու ենք Ժորժ ջան։ Լսեք ոնց է այդ գումարների հարցը, չէ՞, որ ասում ենք հիմնադրամի գումարները, բանը, ասեցի, մեկ պահանջատու ենք, ես անձամ գումար եմ տվել, ուզում եմ իմանամ իմ գումարը որտեղ է, իմ գումարը տվել եմ զինվորի համար, պետք է գնա հասնի զինվորին, պահանջատու եմ, դրա համար հետևում եմ, նույնը այս հարցում, մենք ազգովի ուզած չուզած այդ ստորագրությունը արել ենք, մեր գլխավոր հրամանատարը, երկրի կառավարիչը գնացի արել է, լավ, հիմի համաձայն լինես չլինես, արվել է երկրի կողմից, հիմա մենք պահանջատու ենք, այն բաներով էլ, որ մենք պարտավոր ենք, անում ենք, արել ենք, բայց որ պահանջատեր ենք, էլի նույնը պահանջում ենք, մենք պահանջում ենք ոչ միայն Ալիևից, Ալիևը երկրորդ այդ Հայաստանի նման բանա, դրա վերևը, այն մարդը, որ վերևը նստել է, գլխավորը, դա ռուսն է, պահանջում ենք գերիների հետ վերադարձ, ու ասեմ ոնց է արվում, մեծ խմբերով, տարբեր երկրներում, թույլատվություն եք հարցնում այդ երկրի պատկան մարմիններից, որ գնաք այնտեղ դեմոնստրացիա անեք, ոչ թե ասենք բաց ձևով դեմոնստրացիա, որ գնաք սիրուն ձևով, կարող է մեկը դուդուկ նվագի, կարող է մեկը հայր մեր ասի, կարող է մեկը տորթխի տանի այդ Ռուսաստանի դեսպանատան աշխատողներին տա, բայց մասսայական Եվրոպայով, Ամերիկայով, Հայաստանով, Ռուսաստանով գնում ենք ու պահանջում ենք մեր գերիների վերադարձը, պահանջում ենք, բայց նորից կրկնեմ, մի քանի անգամ ասեցի, որ չմոռանաք շնորհքին ձևով, չենք սադրում, որտեղ դրանից օգուտ չկա, մեր մեծ բարեկամին չենք վատաբանում, դրանում էլ օգուտ չկա, եթե անենք, շնորհքին ձևով գնում ենք ու մեր ձայնը լսեցնել ենք տալի։ Ես Ռուսաստան նայում եմ, մի հատ մարդ կա, իմ ընկերների մեջ էլ կա, կարծում եմ մեծ հարուստ մարդ է, բանը տենց այդ մասնակցումը, ամեն օր մի հոգի մարդ ընդնասնել է, որ այդ բանը վեկանել է, որ մեր գերիների համար, արա ամոթա, Ռուսաստանում այդքան հայ կա, միլիոններով հայ կա, մի հոգի անդեղ այդում նստում, այդ մարդուն աստված կյանքը երկար կյանք տա, որ նստում է, բայց մենք չենք ամաչում, որ այդ մարդը մենակ ապրել գնացել նստել, ում հետ խոսացի, ասում է գերիները, ահա գիշերը չեմ քնում մեր գերիները, արա դե մի բան արեք, կազմակերպեք, էսի արեք, Բալանիկը Պուտին պապիկի ձեռքն է։ Վիոլետա ջան, զանգում ես, լայվ եմ անում, սիրելի, ես քեզ կզանգեմ, մի վարկյան Ժորժ ջան, ուրեմն այս մասը շատ կարևոր է, դրա համար եմ հետներդ ուզում կիսվեմ Ժորժ ջան, տեսեք այս թեման կարող է այդ իսկականից մեզնից սկսի ու այդ գերիների հարցը լուծվի, հասկանում եք, հիմա այսա բացատրեմ, նայեք Ռուսաստանը գլխավոր դերակատար է այս պայմանագրի մեջ, այդ ամսի 9-ի ստորագրած, դրանից հետո է Ռուսաստանում ստորագրած, գլխավոր դերակատարը, գլխավոր այդ կերպարը, որ կարող է դեմքի կորուստ ունենա, որ ասենք ասես չարես, դա Ռուսաստանն է, հասկանում եք, ու միջ օրս ոչ մեկ չի դիմում օրինական Ռուսաստան մեծ մասշտաբով, ասի Ռուսաստան ջան,
դու պետք է անես ոչ թե հայը պետք է խնդրի, դու պետք է ազերբայջանցու հետևից ընկնես, ալիևի ական ժողովուրդը ասես հենց այդ տղեկին ուղարկի։ Ոչ մեկ չի անում, ես հասկանում եմ Հայաստանի ղեկավարությունը կարողա չի անում, որտեվ այդ պոզիցիան չունի, հասկանում եք ռուսի դիմաց։ Բայց մենք որպես ակտիվիստներ, որպես մարդկային մարդիկ, մենք դա իրավունք ունենք անել։ Ես իրավունք ունեմ, գնամ ասենք Էկվադորի դեսպանատան դեմ, որպես հայ, ասեմ Էկվադորում աշխատավորների օրենքները խախտողներին ամոթ ձեզ ու ղեկավարություն, խնդրում եմ նրանց օգնեք։ Ասենք ես մարդկայինով եմ մոտենում, ես գալացող կիրակի օրը գնալու եմ դեմոնստրացիա անեմ այդ մոլորակը, որ կերտոտում են, այդ կերտերը գցում են, բան դրա դիմաց, որ ավելի բնությանը լավ վարվեն։ Ասենք ես մարդկայինով եմ բանալ, ոչ թե պոլիտիկայի հարցով, մարդկայինով գնացեք, խմբավորվեք, մարդկայինով գնացեք, դիմեք։ Ես սա ասում եմ ու ես սա կազմակերպելու եմ Հոլանդիայում, արդեն դրանով զբաղվում եմ, գնալու ենք ռուսական դեսպանատան դիմաց, մեր սիրալիր աղբերներին և քույրերին խնդրենք, որ իրանց մեր, ոչ թե իրանց, մեր Պուտին պապիկի բոլորիս, որովհետև Պուտին պապիկն է այդ տարածաշրջանում ասիչը, ասենք, որ մեր տղեկին հետ բերի։ Ու ուրիշ ձև մի նայեք հարցին, ուրիշ մարդ ոչ Փաշինյանը կարա բերի, ոչ Ալիևը կթողի, որ գան։ Չէ, Ալիևը մեկ էլ գիշերը չի քնում մեր տղեկի համար, այնքան մտածվելու է, որ այնի ձերը, եթե շանս ունի, շանս ունի, կսպանի սաղեն, հասկանում եք, այնի իրա ժողովրդին սկիր բանչարեց, այդ ներքի ցածր խավի միջին խավի ժողովրդին, ազերբայջանցին են այնի տեղ բանի տեղ չնում, նրանց մոտ էլ էլի դա։ Ուրեմն սոյս են, ջորջան, կոչս, կազմակերպվում ենք տարբեր երկրներում, գնում ենք ռուսական դեսպանատան դիմաց, նորից շեշտեմ, շատ շնորհքին ձևով, եղբայրական ձևով գնում ենք և խնդրում ենք և պահանջում ենք, որ Պուտինը, մեր սիրելի մեծ աղբերը, մեր սիրելի Սովետի այն առաջվա երկրների միջև որը ստիրույթում իշխող թագավորը, թագավոր աղբերը, որ մեր գերիներին օր առաջ հետ բերի։ Եթե գալիս են, ու ոչ թե եթե 100% գալու են նորություններով, բանով, այդ ժուրնալիստները դիմեն, ասեն ինչ եք անում, ասում ենք Ռուսաստանին մենք շատ սիրում ենք, հարգում ենք, մեր հարյուրավոր տարվա մեր եղբայրներն են, նրանք կարող են բերել ու կբերեն մեր գերիներին, ուղղակի եկել ենք ասենք, որ մենք պահանջատեր ենք ու խնդրում ենք, որ բերեք մեր եղբայրներին։ Եղավ, ժողովուրդ ջան, կազմակերպեք, ես ստեղից չեմ կարող Արգենտինայում ինչ-որ բան, հլը զբաղված են, հլը եկեղեցում էլ չեն կարացել փոխեն, այդ էլիտան հլը կա, այդ բանակը փոխեցին չափով, կամաս-կամաս փոխվում, դատարանը փոխվում, միլիցիայությունը փոխվում, ազը եկեղեցին մնացել է դեպս, այդ եկեղեցին էլ ոնց որ պարագլուխներից մեկն է, ես իմ իշքան փորփրում եմ, տեսնում եմ, որ այդ եկեղեցին էլի այդ մաֆիայի գլուխը, հասկանում եք, հլը մի հատ համահայկական, մտեք մի հատ նայեք, տեսեք այդ համահայկական հիմնադրամը, որ կա, դրա պարագլուխները ովքեր են, Սրտ Խառնոս, տեսեք այդ Գարեգին Բեն, եսին որտեից են, որտեի ան, ովքի վերը նստած կառավարում են։ Լավ, հիմա այս մասով չեմ խորանա, այս գերիների հարցը շատ կարևոր է, ժորժ ջան, այս մասով անպայման արեք, եթե ինչ-որ խորհրդի կամ ինչ-որ օգնության կարիք կլինի, ինչ-որ բան կլինի, անպայման դիմեք, դիմեք, ես կաջակցեմ։ Ու ես ձեզ խոսք եմ տալի, Հոլանդիայում ես այդ հարցով հիմիկվանից արդեն զբաղված եմ ու անելու ենք դա, գնալու ենք գերիների տիրոջը, այսինքն այն, որ գերիների հարցով ամենագլխավորն է, դա Պուտինն է, գնալու ենք խնդրենք, պահանջենք, որ մեր գերիներին հետ տա։ Եղավ, ժողովուրդ ջան, ուրեմն սենց, ես ձեզ ափդեյթ կանեմ, կասեմ ինչի ինչուց է։ Ես նորից կրկնեմ, որ այս հարցը կարևոր է, ժողովուրդ ջան, հիմա իսկականի ժամանակն է, միջև ամառ այդ երիտասարդները պիտի հետ գան, հասկանում եք, մենք շատ բաներ ունենք, որ ներսում ասենք զբաղվում ենք, բան արտաքին դրսի հարցերով էլ չենք կարող զբաղվենք, որովհետև ներսում ենք զբաղված գերիներով, ասենք 17 պլյուս, եսի միջ, դրսից մեծ վտանգ է սպասում միշտ Հայաստանին, որովհետև Հայաստանի տեղը այնպիսի տեղ է, ու Հայաստանը ասենք այն վիճակում է,
որ պոտենցիալ վտանգ է։ Ես հիմա նայում եմ, ասենք թուրքը, վրացին, ադրբեջանցին, գնացել են Անտալիա, որոշում են կայացնում, թե տարաշրջանում ինչ պետք լինեն, թուրքն էլ ասում է, հայերը պետք է միանան, չեն կարա չմիանան, պետք է ասենք բանման բիզնես անենք, բան անենք, հասկանում եք ինչ է կատարվում։ Դրա դիմաց մենք կարանք այն ժամանակ ասենք քայլեր ձեռնարկենք, երբ ներսի պրոբլեմներ չլինի, այն որ ասում եմ մի հատ ուղղությամբ կնայենք բոլորով, մի մարդու նման քայլեր կանենք։ Ու հիմա այդ հարցերը պետք է լուծվի, միջև ամառ պետք է անենք։ Այս գերիների հարցը ոչ միայն մարդկայինով այդ գերիները պետք է հետ գան, այլ դրան գումարած պետք է այդ հարցը լուծենք, որ ներսում ամեն ինչ նորմալ լինի, սկսենք դրսում զբաղվում ենք այդ հարցերով։ Ուրեմն գերիների հարցով զբաղվում ենք, Ժորժ ջան։ Բոլորով, անխտիր, բոլորս զբաղվում են գերիների հարցով։ Ու բալանին ասեցի որտեղ է։ Մի գնացեք Ադրբեջանի դեսպանատան տան դեմ կռի բարեք բան։ Բալանիկը ռուսերի ձեռն է, բալանիկը Պուտին պապի ձեռն է, բոլոր ուժը, երանդը, սերը ուղեք Պուտինին, սիրեք Պուտինին, ասումա սիրեք, որ ինքն էլ հետ սիրի բերի։ Փայփայելով է, խնդրելով է, պահանջելով է, չգիտեմ, ամեն ինչ կփորձենք, բայց կփորձենք այդ մեր երիտասարդներին հետ կբերենք։ Ժորժ ջան, գալացող Իրաքի օրը ես մասնակցելու եմ նորից մի ինչ-որ ցույցի, ես կազմակերպիչներից մեկն եմ, 40 տարբեր մեծ օրգանիզացիաներով կազմակերպել ենք, բնության մասին է խոսքը, էներգի տրանզիցի կա, որ էներգիան փոխվում է, ասենք այդ գազը, բանը քչանում է, բան, ինչ-որ բաներ ենք ուզում անենք, որ մոլորակը ու մեր երկիրը Հոլանդիան, որտեղ ես ապրում եմ, որ ավելի կանաչ լինի, ավելի լավ լինի, դրա համար միջոցառում ենք կազմակերպել, ես այդ միջոցառումը live կանեմ, կարևոր մասերը, որ Հայաստանում էլ կամ ուրիշ երկրներում էլ տեսնեք, որ ինչ ոնց են անում ու ցիվիլ ձևով մարդիկ, ասենք սիգնալ են թողում, որ սենց է, ժողովուրդը սենց է ուզում, ժողովրդավարություն, հասկանում եք։ Միլիցիոներների հետ էլ կխոսանք, բոլոր բաներ, ես ձեզ որոշ բաներ ցույց կտամ, որ շատ հետաքրքիր կլինի, դա լինելու է Կիրակի օրը, ժամը 1:30-2-ի կողմերը մեր ժամին, դա Հայաստանում ժամը 5-ի կողմերն է։ Եթե ցանկություն ունենաք, կդիտեք, ես մոտավորապես մեր կենտրոնը, մեր քաղաքը կցուցադրեմ ու այդ ցույցը կցուցադրեմ, որ հասկանաք, թե ոնց է այս Հոլանդիայում դա արվում։ Էդել ատենց, Ժորժ ջան, երկար չեմ ձանձրացնի ձեզ, հիմա այս հեռախոսը անջատես լայվ անջատելուց հետո միանգամից զանգելու եմ այս գերիների հարցով, ամեն ինչ եթե խում կա, արվում է ասենք այդ ամեն քայլերը խորհրդակցվելով, իրար հետ մտքեր փոխելով, այնպես չի, որ մեկը մի բան որոշում ա ու անում ա, մնացածը միանում են, խորհրդացվում ենք, որոշում ենք ինչ անենք, ոնց անենք, ով ինչ կանի, երբ կանի, ցուցակը կազմում ենք, քայլերը կազմում ենք ու անում ենք։ Ես հիմա դրանով կսպաղվեմ ու ձեզ անպայման տեղյակ կպահեմ, թե ինչ քայլեր են կոնկրետ ձեռնարկելու գերիների առումով։ Ձեզ բարի օր եմ ցանկանում, աստված ձեր հետ, Հայաստանի ապագան շատ պայծառ է, չընկճվեք, եղեք միշտ ուրախ ներսից, ուրախ նրանց տունը, որ փորձանք հայեք այն հայերի տունը, աստված թող այն վերջի կանգառ այն, որ ասում եմ, ինչ-որ մի լույս բերի ձեր ընտանիք, ինչ-որ մի նոր ծնուն բերի, որ այդ վիշտը մի քիչ թեթևանա, աստված ձեր հետ, լավ եղեք, հայեր ջան, սիրում եմ ձեզ, հարգում եմ ձեզ, մնաք բարով։